Սպասեք, ձեր հերթը հասնի հայտարարություն։ Հարգելի դատարան, նաև ձեր հարցադրման կապակցությամբ մի փոքր լրացում էլ կատարեմ, երբ որ այդ քրեական գործինյութերը դեռևս պահվում էր վերաքննիչ դատարանի մոտ, դատավոր Արմեն Դանելյանի մոտ, այնուհետև ուղարկվում էր Վճռաբեկ դատարան, գրություն եմ ուղարկել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի նախագահին, խնդրելով, որպեսզի վերջինս ի պաշտոնե ունենալով այդպիսի պարտականություն, միջոցներ ձեռնարկի, որպեսզի դատական գործը կամ դերակրկն օրինակը վերադարձվի, որպեսզի հնարավոր լինի ապահովել գործի մակագրումը։ Առաջին այդ գրությունը դատանի նախագահի կողմից պատասխան չի ստացել։ Հետո, ինչպես նշեց պարոն Ալումյանը, երբ որ անցել ինչ-որ տևական ժամանակ, եւ դուք արդեն վերադարձած եք եղել արձակուրդից, նորից դիմել ենք առաջին Ազիանի ընդհանուր իրավասության դատանի նախագահին, որպեսզի վերջինս միջոցներ ձեռնարկի կրկին։ Ի հավելումը նախորդ գրության այդպիսի պահանջենք ներկայացրել, որպեսզի գործը Վճռաբեկ դատարանից վերադարձվի։ Ու այս դեպքում դատանի նախագահը պատասխանել է, որ քննարկում են Վճռաբեկ դատարանի աշխատակազմի հետ այդ հարցը լուծելու համար, հավանաբար այդ քննարկման արդյունքում գործը վերադարձվել է։ Բայց ինչքանով է սա կարևոր, երբ որ երկրորդ անգամ դատանի նախագահը քննարկում էր գործը վերադարձնելու արդյունքում վերադարձվեց եւ մակագրվեց ձեզ, Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ էր Արտուր Մկրտչյան։ Երբ որ մենք առաջին անգամ էինք դիմում, որպեսի գործը վերադարձվի եւ մակագրվի որևէ դատանի, Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ էր հենց Ռուբեն Վարդազարյանը, ով ուղղակի անտեսել է այդ գրությունը։ Ու հենց այդ նույն Ռուբեն Վարդազարյանը հետագայում ասում է, որ իշխանությունները ցանկանում են ունենալ այս գործով, նաեւ հաշվի առնելով ձեր նման դատավորներ։ Այստեղ արդեն ոչ միայն օբյեկտիվ չափանիշն է բարձրանում ջրի երես, այլ նաև մեծ կասկածներ են առաջանում սուբյեկտիվ չափանիշի արկայության մասին։ Հարգելի դատարան, ցանկացած պարագայում, նույնիսկ եթե դուք 100%-ով վստահ լինեք, որ դուք գործով կարող եք իրականացնել օբյեկտիվ քննություն, միայն այն հանգամանքը ինքը իրենով, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահը կարողանալ այդպիսի արտահայտություն, արդեն իսկ օբյեկտիվ դիտորդի մոտ կասկած է առաջացնելու ձեր կողմից այս դատական պրոցեսը որպես օրինական դատարան շարունակելու հնարավորությունների նկատմամբ կասկած առաջացնելու է։ Ու հարգելի դատարան, նաև կարծում եմ ինչ-որ չափով, եթե մի կողմ դնանք այս գործը, հա, որպես դատարան, որպես նախագահ ու դատավոր, թե ձեր մասնագիտական կենսագրությունով, հարգանք եւ համակրանք ունեմ ձեր նկատմամբ, բայց այդ համեմատությունը Արմեն Դանելյանի հետ կարծում եմ պետք է որ վիրավորական լինի դատանի համար։ Եվ այո, եւ նույն հարթության մեջ դնել որպես իշխանությունների ցանկալի դատավոր թե ձեզ, թե Արմեն Դանելյանին, կարծում եմ շատ խոսուն հանգամանք է։ Որևէ անձնական որակում չեմ մեջեցրել արգելի դատարան։ Ու հարգելի դատարան, կրկնում եմ, այս գործով անհրաժեշտ է, որպեսզի իրականացվի դատաքննություն առանց որևէ ստվեր թողելու պրոցեսի օրինականության նկատմամբ։ Այդ պրոցեսը այսօր ստվերված է, այդ թվում Ռուբեն Վարդազարյանի հայտարարությամբ խնդրում ենք վերականգնել գործի ինչքանով որ հնարավոր է, հա, պատկերացնել դա օրինականությունը եւ հեռանալ այս գործից ինքնաբացառ հայտնելու եղանակով։ Հարգելի պաշտպանության ծառայության դիրքորոշումներ